Կոռուպցիայի դեմ պայքարում հույսը միայն իշխանությունների վրա դնելը ճիշտ չէ, դրա դեմ պայքարում հասարակությունը պետք է նախաձեռնող ու անհանդուրժող լինի, սակայն հաճախ հենց քաղաքացիներն են գործ արագ լուծելու համար փորձում կաշառել այս կամ այն պաշտոնյային։ Շատերը հեշտ ճանապարհը միշտ գերադասում են դժվար օրինական ճանապարից, և այդ հեշտ ճանապարհը շատ դեպքերում լինում է կոռուպցիոն ռիսկերով լի ճանապարհ։ Եվրոմիության կողմից ֆինանսավորվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում Գավառում երրորդ հակակոռուպցիոն ուսուցում է կազմակերպվել Գեղարքունիքի և Կոտայքի մարզերի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների համար։ Այո, կոռուպցիան այսօր հզոր թափով մտել է ամբողջ Հայաստան։ Կոռուպցիայի դեմ պայքարը իսկապես պետք է համատեղ ուժերով իրականացնել։ Ուսուցման մասնակիցների կարծիքներն այս հարցում նույնաբովանդակ են։ Երրորդ ուսուցման օրակարգում լավ բարեխիղճ կառավարման սկզբունքներն են՝ կոռուպցիա հասկացությունը, զարգացման պատմությունը, առաջացման պատճառները եւ այլն։ Մասնակիցները ճանոթացան հակակոռուպցիոն հանրային մոնիթորինգի հասկացությանը, մեթոդաբանությանն ու միջազգային փորձին, քննարկեցին կառավարության ծրագիրը եւ իրավական եւ դատական բարեփոխումների 2012-2016 թվականների ռազմավարական ծրագիրը, հակակոռուպցիոն կոալիցիա ստեղծելու միջազգային փորձն ու մեխանիզմները, կատարեցին գործնական աշխատանքներ։ Տեղեկատվություն ստանալու մեխանիզմներն ու աղբյուրները, ինչպես նաև լրագրողական հետաքննության իրականացման կարգն ու առանձնահատկությունները եւս ուսուցման օրակարգում էին։ Հարց է, պետությունն է պայքարում կոռուպցիայի դեմ, թե մենք ենք ուզում պայքարել կոռուպցիայի դեմ։ Ես շատ եմ կարևորում այս հարցում քաղաքական կամքը, բայց նաև կարևոր է, որ ժողովուրդը լինի պահանջատեր։ Շատ կարևոր է, իսկ հիմնականում այսօր, երբ որ կա հանդուրժողականություն հասարակության մեջ, իմ կարծիքով դա նաև աննիրազեկության հետևանք է։ Ավելի շատ քաղաքացիների պայքարն է հենց այդ կոռուպցիայի դեմ պայքարում հաջողության հասնելու գործոններից մեկը եւ հետեւողականություն այդ գործում։ Ուսուցումը հաջողությամբ ավարտած քաղաքացիական հասարակության կազմակերպությունները եւ զանգվածային լրատվության միջոցները հնարավորություն կունենան մասնակցել հանրային վերահսկողության արդյունավետության բարձրացման եւ համապատասխան մոնիթորինգային վերահսկողական եւ հետաքննական ծրագրերի իրականացման նպատակով տրամադրվող փոքր դրամաշնորհների մրցույթին։